Կամչատկայից մինչև Կալինինգրադ ամփոփում են Ռուսաստանի խորհրդարանական ընտրությունների արդյունքները։ Վլադիմիր Պուտինի գլխավորած Միացյալ Ռուսաստան կուսակցությունը կրկին առաջատարն է Պետդումայի ընտրություններում։ Նախնական տվյալներով Միացյալ Ռուսաստանը հավաքել է ձայների մոտ 49.8%-ը և ամենայն հավանականությամբ կուսակցական ցուցակով կստանա 112 պատգամավորական մանդատ, մեծամասնական ընտրակարգով 199-ը, ու այդպիսով կուսակցությունը կպահպանի սահմանադրական մեծամասնությունը Պետդումայում։ За единую Россию, за будущее нашей страны, за будущее наших детей и наших внуков. Ура! 90-ականների վերջից ի վեր առաջին անգամ Պետդումայում ներկայացված կլինի ոչ թե 4, այլ 5 կուսակցություն։ Անցողիկ շեմը հաջորդաբար հաղթահարել են նաև կոմունիստական, լիբերալ-դեմոկրատական, արդարուսաստան ճշմարտության համար և նոր մարդիկ կուսակցությունները։ Արմատական ընդդիմության նաև անկախ դիտորդների գնահատմամբ ընտրություններն անցել են համատարած խախտումներով, իշխանությունները միջդեռ հայտարարում են, որ քվեարկությունն անցել է հանգիստ առանց լուրջ խախտումների։ Միայն թե Ռուսաստանի դաշնային խորհրդի խոսնակ Վալենտինա Մատվիենկոն աննախադեպ է անվանել արտաքի միջամտությունը Պետդումայի ընտրություններին։ Ռուսաստանը կդիմի այն երկրներին, որոնք միջամտել են ընտրություններին։ Լրագրողների հետ զրույցում Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ասել է, որ Միացյալ Ռուսաստան կուսակցության առաջ խնդիր էր դրված վերահաստատել իր առաջատար լինելը։ Առաջադրանքը նրա խոսքով անկասկած կատարված է։ Անահիտ Իվանյան, Երկին այսօր։